Բարև ձեզ։ Արցախի հանրային հեռուստատեսության եթերում օր համացանցն է։ Ես նրավարող Արամայի Սաղաբեկյան։ Արևմուտք Ռուսաստան հիբրիդային պատերազմի այս կարևոր փուլում հետաքրքիր իրադարձություններ տեղի ունեցան Հարավային Կովկասում եւ մասնավորապես Հայաստանի Հանրապետությունում։ Իր դաշնակցին մեջքից բոլոր հնարավոր եղանակներով հարվածող Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ելույթ ունենալով Հարավային Կովկաս զարգացում եւ համագործակցություն միջազգային համաժողովի մասնակիցների հետ հանդիպմանը Հայաստանի Հանրապետության հետ ունեցած բանակցային օրակարգին անդրադառնալուց զատ խոսեց նաեւ իր երկրի արտաքին քաղաքական վեկտորի մասին։ Նրա պնդմամբ կամ Ռուսաստան կամ Թուրքիա բարդ կողմնորոշման առջև կանգնած իր երկիրը ընտրեց եւ Ռուսաստան եւ Թուրքիա տարբերակը, որպես իր խոսքերի հիմնավորում Ալիևը մատնանշեց Շուշիում Թուրքիայի հետ կնքված դաշնակցային հարաբերությունների եւ Մոսկվայում Ռուսաստանի դաշնության հետ կնքված դաշնակցային համագործակցության մասին նմանատիպ հռչակագրերի գոյության փաստը։ Հայաստանի Հանրապետության հետ Ադրբեջանի ունեցած բանակցային օրակարգին անդրադարձավ նաեւ ՀՀ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Հարցին, եթե հիմա Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչեն միմյանց տարածքային ամբողջականությունը, ենթադրվում է արդյոք Արցախը ճանաչել Ադրբեջանի մաս, Արմեն Գրիգորյանն ասաց, թե Հայաստանը Ադրբեջանի 5 կետանոց առաջարկին պատասխանել է 6 կետով, որոնք էլ իրենց հերթին ենթադրում են Արցախայության անվտանգության, պաշտպանության ու իրավունքների հարցերի լուծումն ու Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հստակեցումը։ Հայաստանի եւ Արցախի շուրջ տեղի ունեցող արտաքին քաղաքական գործընթացներով պայմանավորված չդադարեցին նաեւ խորհրդարանական ընդդիմության կողմից կազմակերպված ցույցերն ու երթերը։ Ատելության քարոզի եւ Արցախի հարցի հնարավոր ու անհնար շահարկման պայմաններում հրապարակվեց ՀՀ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի ապացուցվածը եւ անապացուցելին վերնագրով հոդվածը, որը իշխանությանն ու ընդդիմությանը մի սեղանի շուրջ նստելու կոչ էր, ներքաղաքական արճակատման հետևանքների մասին զգուշացում։ Սովորության համաձայն այս կոչը դրական արձագանքներ չունեցավ, ավելին առաջին նախագահին աշխարի բոլոր մեղքերի մեջ մեղավոր հանելու ավանդույթը անբացատրելի ճշգրտությամբ պահվեց։ Հայաստանի ազգային շահերը պաշտպանող եւ միասնություն քարոզող բոլոր մնացած կոչերը նույնպես խլացվեցին ներքաղաքական աղմուկի մեջ։ Արցախահայությունը որպես խոցելի եւ զգացմունքային խումբ դարձավ թիրախ։ Առաջնային մնաց ամեն ինչ հանուն իշխանության կործանարար թեզն ու համոզմունքը։ Մինչդեռ առողջ տրամաբանությունը պիտի ենթադրեր անել ուղիղ հակառակը՝ համախմբվել միասնական ազգային օրակարգի շուրջ հանուն Հայաստանի եւ Արցախի Հանրապետության գոյության եւ հանուն մեր պետականության։